Իմաստություն Օրիսուս, դուր ինձ իմաստություն, ըսպարիս խորհել եւ խոսել եւ գործել, առաջի քո ամենանշան, իչար խորհրդոց, իբանից եւ գործոց բրգիազիս, եւ օրմիա քո արարածոց եւ ինձ ասմա մելիս, ամեն։ Ամանփոր եւ օրդվո եւ օգույն Սրբո, ամեն։ Ովքեր երեքիշեր Սուրբ Երրորդություն էր, որ քարոզը լսեցին, ովքեր լսեցին, մեծամասնություն լսել է։ Քարոզեն հետո արդեն հարցումներ եկան ինձին, ասին, որ սրբազան խոսեցար մեզի Սուրբ Հոգու մասին, որ մեր մեջն է, բայց լավ չխոսեցար մեզի, թե ինչպես այդ Սուրբ Հոգին մենք պիտի օգտագործենք, Եվ այդ կոճակին մի գողենք եւ լույս վիդլա մեր էությունը ամբողջ։ Ուրեմն թերևս այսօր շարունակենք այդ թեման եւ մենք մի քիչ ավելի հասկանալու չանանք Սուրբ Հոգու եւ մեր հարաբերությունը։ Եվ ուրեմն Սուրբ Հոգու հետ մեր առաջին հանդիպումը գլինի Դեր Հիսուս Քրիստոսի մի զրույցից, մի ձերուկ կրոնավորի հետ կխոսար, հիշոգա անոր անունը, Նիկոդեմոսը, ուրեմն Հովաննու երրորդ գլուխը ասում է, որ եւ փարիսեցիների մեջ Նիկոդեմոս անունով մի մարդ կար, որ հրյաների իշխանավոր էր, սա քիշերով եկավ նրա մոտ եւ նրան ասաց. «Ռաբի, գիտենք, որ Աստծուց տուն եկել ես, որպես վարդապետ, որովհետեւ ոչ ոք չի կարող գտնել այն նշանները, որ դու ես անում, եթե Աստված նրա հետ չլինի»։ Հիսուս պատասխանեց եւ ասաց նրան. Հիմա այս խոսքերը ասով մարդուն ինչ պետք է ասեք, որ մեկը գուկակ Հիսուսին քիշերով եւ փարիսեցի է ինքը, եւ փարիսեցիները գուսակցություն մուներ, այսպես կրոնական գուսակցություն մունեին եւ Հիսուսը չխոսելու համար օրենք անացեին։ Իրենց մեջ ոչ մեկը պիտի չերթային եւ պիտի չշփվեին Հիսուսին հետ։ Որովհետև իրենք որոշացին, որ Հիսուս շեղած մի վարդապետ է։ Հիմա այս Նիկոդեմոսը, որ Սանհեդրինի, այսինքն հրյաներու ամենաբարձր կրոնական ժողովին անդամներն մեկն է, իշխանավոր է եւ փարիսեցի է, գալիս է Հիսուսին, երբ քիշերը հարգավտե Հովաննու ավետարանիչը մի տեսակ այս խոսակցությունը գտնեք քիշերվան յետնապլանին, այսինքն չեմ գիտեր ուշադիր նայերեք ոսկերիչներու ցուցափեղին, երբ որ իրենք իրենց ապրանքը պիտի ներգայացնեն, այն թավիշը, որ օգտագործում են, ինչ քույն գլա ընդհանրապես սև քույն, չէ, մութ քույն, մութ կարմիր, այսպես, ինչ համար, որպեսզի իր քորձը թուրս ցցվի, ուրեմն այդ կոնտրաստը գուսե, ուրեմն Հովանես Արաքյանն ալ կարելի էր չհիշել անիկա, բայց հիշեց, որպեսզի այն կոնտրաստը սե, վարդապետը եկած է հոգևոր մութության մեջ, եւ դեր Հիսուսից գուսե լուսավորում, Եվ դեր Հիսուս պիտի լուսավորը։ Եվ դեր Հիսուսին քովասանքներ գսե։ Գսե, որ ես գիտեմ, գսե, որ դու Աստուծուց եկել ես։ Որքան ալ ուրիշները իմ նմաններս քեզի չեն հավնիր, ես հավանում եմ քեզ, որովհետև այդ նշանները մեկը չի գնար գործը, եթե Աստված նրա հետ չէ։ Ուրեմն այսպես քովասանքի դիմաց պետք է մենք սպասենք այն խոսքը, որ Հիսուսն ալ ինչ պետք է ասի, ապրիս,
ի վերջոտուն իմ արժեքս հասկացել ես։ Ուրեմն թարեր շարունակ քրիստոնյաները Նիկոդիմոսին բես են ասում Տեր Հիսուսին։ Ասում են, որ թուն Աստու ժողովրդին ես, թուն Աստու զեկել ես, ես մգրդվել եմ քո անունովդ, այն հրաշքները, որ գարթում ենք, որ թուն ըրել ես, անիկա Աստուծմե է, թուն Աստու ժողովրդին ես մարմնացյալ, և հավանաբար այսօր որպես պատասխան, որպես վարձատրություն մենք սպասում ենք ապրիս, շատ լավ ասեցիր, ուրեմն հրամ է թրախտում։ Հավանաբար Նիկոդիմոսը այսպիսի մի բան էր սպասում, որովհետև մարդիկ այդպես են, չէ, հայելիի խաղ են խաղում իրար հետ, եթե մեկը քովեց սեզի, դու կալ կսկսի քովելու նրան, թուն քերե ինձի, ես ալ քերեմ քեզի, եթե հայհոյեն սեզի, դու կալ կսկսի հայհոյելու, եթե քննադատելու կսկսին, դու կալ կսկսի քննադատելու։ Ուրեմն Նիկոդիմոսը այս քեսի խոսքերով ինչ կուզե Քրիստոսին որպես անալ փոխարինե եւ սե որ ապրիս շատ լավս իր իմ հանդեպ, ինչ որ կուզես ինձ մե որ քեզի անեմ, թուն դարբեր փարսեցի ես, բայց այդպես չէ ասում Հիսուս, ուրիշ մի բան է ասում, կարծես տանգաբագից իր ասածներից։ Գսե որ Հիսուս պատասխանեց եւ ասաց նրան. Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում քեզ, եթե մեկը վերստին չձնվի, չի կարող Աստուծո արքայությունը տեսնել։ Ուրեմն այս մարդը գարերի ուրիշ խոսքեր ալ խոսած են, այս մարդը ինչ կուզե իրականության մեջ եւ նաեւ զերացել է, խոսել զերացած ներգան եւ մի քանի տարի հետո գիտեն որ դերը պիտի կանչե, հարգավիրեն կսեմ որ երկար լա այդ կանչելը, չաջաբար է դերը, բայց ի վերջո պիտի երթան, ինչ կուզեն Աստուծո արքայությունը կուզեն, չէ՞։ Ուրեմն այս մարդն էլ Աստուծո արքայությունը կուզեն, եւ հիմա Հիսուսին քովելով կգարձե որ Աստուծո արքայությունը կարելի է մտնել, եւ Հիսուսը անոր գսե որ չէ գսե, քու հասկացած սևով կարելի չէ մտնել, շողոքորտությամբ չլինի այդ գործը, նույնիսկ անգերս քովասանքով չլինի այդ գործը, այդ գործը պահանջում է ուրիշ մի բան։ Ինչ կպահանջի եղա՞ր։ Վերստին ծնունդ։ Եթե գսե, եթե մեկը վերստին չծնվի, չի կարող Աստուծո արքայությունը տեսնել, սկիզբ նալ գսե ճշմարիտ, ճշմարիտ գսեն, կրապարով ամեն ամեն ասեմ սես, այսինքն հոնդե շատ լուրջ խոսք մունե, աստվածային խոսք մունե, այսինքն մի տեսակ Նիկոդիմոսը մի բան է ասում, աստվածալ հոնդե ճշմարտությունը հայտնում է անոր, եւ Տեր Հիսուս գսե որ քու գարձածիդ պես պիտի չլինի, եթե մեկը վերստին չծնի, չի գնար Աստուծո արքայությանը մտնել։ Հարգավտե Նիկոդիմոսը առաջին անգամ գահանդիվի այսպիսի վարդապետության, հինգ դատարանի թերևս անկիրքի դա այս վարդապետը, բծախնդիրը անոր օրենքներու գիրարման մեջ, բայց այս նոր ուսուցում գուկա անոր, եւ Տեր Հիսուս կփացադրե Նիկոդիմոսը նրան ասաց, ինչպես կարող է ծնվել մի մարդ, որ ծեր է, միթե կարելի է իր մոր որովայնը գրգին անգամ մտնել ու ծնվել։ Հիսուս պատասխան տվեց եւ ասաց, ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում քեզ, եթե մեկը չրից եւ հոգուց չծնվի, չի կարող Աստուծո արքայությունը մտնել, որովհետեւ մարմնից ծնվածը մարմին է, իսկ հոգու ծնվածը հոգի, թու մի զարմացիր, որ քեզ ասացի, պետք է ցես վերստին ծնվել, որովհետև քամին ուր ուզում է փչում է եւ նրա ցայնը լսում ես, բայց չի գիտես որտեղից է գալիս կամ ուր է գնում, այսպես է եւ ամեն ոք, որ հոգուց է ծնված։ Ուրեմն Նիկոդիմոսը այս խոսքը դարացի գասկնա վերստին ծնունդը, եւ ձեր մարդը ինչպես
վերստին պիտի ծնվի, որովհետև մեկ ծնունդ, որ գիշե, ինքը մոր որովայնից ծնվիլն է։ Ծնունդ պարը ոչինչ չեն կոյացում չէ։ Ծնված երախան արդեն 9 ամիս իր մոր որովայնում կազմված է և թուրս է գալիս։ Ինչ որ քախնի է, թուրս է գալիս։ Ծնունդը այդ է, երբ որ արևը ծնվեցավ, ինչ ենք ասում իրականության մեջ, արևը ոչինչից մեջտեղ ելավ չենք ասում, ինչ ասում, արդեն ոն է Երևան եկավ, իհայտ եկավ։ Ուրեմն, հոստե աստուծո մեջ ծնունդի մասին է, որ դեր Հիսուս կխոսի, ուրեմն, ան որ աստված մարդուն մեջը իհայտ է գալիս։ Հոստե շիտակ է, որ մենք ասենք աստուծո մեջ ծնունդ առնել, բայց նույնը ասել կարելի է, որ աստված ծնունդ է առնել մեր մեջը, մեր հոգիի մեջ։ Ուրեմն, աստված արդեն հոն է, Սուրբ Հոգին արդեն հոն է, և ինչ կնե, թուրս է գալիս։ Ինչպես որ սերմը ցանում ես, հողի մեջ կմեծանա, իր գեղևը կգճատեցնե, ձիր գլլա և հողից թուրս կծնվի։ Ուրեմն, մարդուն հոգին մեջ, շատ խորունգ մի դեղ, մի շարժում կգադարվի, ուր աստված իհայտ կուկա, կսկսի թրսևորվելու մարդու գյանքին մեջ։ Եվ մինչև այդ պրոսեսը չսկսի, մարդու հոգին արժանի չէ աստված տեսնելու, աստծո հետ միանալու, աստծո արքայությանը մտնելու։ Ուրեմն, այդ ծնունդը դեր Հիսուս կսե պետք է իրականանա քո մեջդ և շատ խորուն հոգիի մեջ, որ գարերի չէ հասկանալ մարդկային միտքով։ Միայն անոր հետևանքները գրնակ թուք ըմբռնել, բայց ինչպես հովը կփչե ուր դեղեն գուկա, ուր գերթա չէ գիտեր, բայց շարժում կստեղծե հովը, հետևաբար աստուծո ծնունդը մարդուն մեջ, աստվածային ծնունդը մարդու հոգիին մեջ, մեր միտքով և մարմինով ըմբռնելի չէ։ Ինչպես կդարվում է անիկա, մենք չենք գիտեր։ Անոր համար մկրտությունը խորհուրդ է, և Սուրբ Տերտուղիանոս հայրապետը ասում է, որ մկրտության մասին կխոսի, գսե որ չուրը հոն է, տեսնում ենք, աղոտները հոն են, լսում ենք, քահանա հոն է, մկրտում է, մկրտվածը հոն է, խոսքերը ասում, հավատքը հոն է, բայց մենք չենք գիտեր, թե ինչպես այս մկրտված անձը նոր արարած է դառնում ի Քրիստոս։ Քրիստոսի մեջ ինչպես կփոխվի, ինչպես աստված անոր կյանքին մեջ մի բան անելու կսկսի, ասիկա մեզի համար ըմբռնելի բանը չէ, ասիկա խորհուրդ է, խորհուրդ է։ Ուրեմն, հոգիի ծնունդը, վերստին ծնունդը կսկսի մեր ամենեն խորունգ տեղը մեր հոգիին մեջ և կծավալվի մեր էյությանը։ Բայց եկեք հասկնալու չանանք, սա հոգին ինչ է, հոգին ինչ է։ Թշպահտապար մենք հայերենի մեջ կխառնենք ոգիի և հոգիի, չէ։ Հոմանի շլալով կօգտագործենք, երբեմն ոգի գսենք, երբեմն հոգի գսենք, չար հոգիները գսենք, չէ, երբեմն չար ոգիները գսենք, և մարդը բաժանում ենք երկուքին, մարմին և հոգի ենք ասում, բայց Սուրբ Գիրքի ուսուցման և հունարեն լեզվով տարբեր բառեր են։ Այսինքն, մենք պետք է իմանանք, որ մարմին ունենք, և մարմինին մեջ մեր մարմինին նմանող, մարմինին ցևը ունեցող մի տեսակ թեթև, նուրբ, փափուկ, թափանցիկ մարմին ունենք մենք, որ անոր մենք
ոքի գրնան քսել, որովհետև անոր նմանը ունին հրեշտակները, անոր նմանը ունին թևերը, անոր նմանը ունին սադանաները, և երբ որ մերնինք մենք, այդ մարմնից դուրս է գալիս, անիգա դեսանելի է, ոչ թե այս աչքերով կդեսնվի, բայց հրեշտակը կդեսնե, սադանան կդեսնե, մենք մերնելուց հետո պիտի դեսնենք անիգա, անիգա հոգի չէ, անիգա ոգին է, եթե անգլերեն ցողներու համար soul է անիգա, ռուսերեն ինչ կսեք անոր, հա, ուրեմն անիգա է, որ մենք ինչպես սենք, կսենք, որ երբ որ մերնինք, մեր մարմինեն բաժանում է, բայց այդ մենք նոր են նույնիսկ այս մեր փորձառությամբ լավ չենք կարող հասկանալ, որովհետև չենք կարող անիգա մենք գշրել, չապել, խոշորացույցին դա գտնել, ներգա գիտությունը թույլ չի տալիս ասով, բայց այդ սա չէ, որ կարելի չէ անիգա, բայց հոգի ըսված բանը, որ կենթանացնում է այս ոգին, ան բոլորովին դարբեր մի կազմվածք է, անիգա, ինչպես ասենք, բոլորովին մեր միտքեն վեր մի բան է, որովհետև միտքը գտնվի ոգին մեջ, միտքը ոգին մեջ է գտնվում, երևակայությունը ոգին մեջ է գտնվում, հիշադակներ ու հիշողության կարողությունը ոգին մեջն է գտնվում, ինչ է գտնվում ոգին մեջ, ոգին մեջ գտնվում է խիճը, իր արարիչին հետ, Աստծո հետ հարաբերվելու ցտումը, եւ նաեւ կյանքը բարունակելու, աստվածային կյանքի բարունակելու կարողությունը, հիմա այս բաները ոգին չունի, ոգին իր կյանքը ունի, շիտակը իր իրականությունը ունի, ինչպես մարմինը իր էներգիաները ունի, մարմնական գուտե եւ այլն եւ այլն, բայց եւ այնպես հոգին բոլորովին դարբեր բան է, եւ մենք չենք կարող հասկանալ, եւ երբեք պիտի չհասկանանք մենք, նույնիսկ մերնենք մենք, նույնիսկ կատարելակորձվենք մենք, հոգին պիտի չհասկանանք, որովհետեւ հոգին հասկացվելիք մի բան չի, մի բան հարցնեմ ձեզ, երեք շեր քնացակ եւ այս շերը պիտի քնանաք, չէ՞, ուրեմն պիտի քնանաք քունի եւ արտմության մի բահ պիտի ունենաք, չեն, անգետո երազներ պիտի տեսնեք, անոնց մեջ ոմանք պիտի հիշեք, ոմանք պիտի մորանակ, բայց անգետո խորունգ մի քունի մեջ պիտի մտնեք, աշխարի վրա մինչև հիմա ոչ մեկ մարդ չէ գրծած հիշել, ինչ կա այդ խորունգ քունի մեջ, դուք գրնակ սել թե ինչ կբադահի այդ խորունգ քունի մեջ, բայց պետք է պամը բադահի, չէ, այնքան երկար ժամանակ անցնենք այդ խորունքունի մեջ, եւ միայն հոնդեղեն արթնանալուց հետո թարմացած զգսկանք, չէ, եթե այդ խորքունը առանց ապրելու արթնաս, քլխացավ գլա, խոքնած գլաս, ուրեմն ինչ կբադահի, մենք ոչնչության մտնում ենք եւ ոչնչության ելնում ենք եւ թարմացած ենք զգում, ինչպես գլա, հավանաբար անիգա ոչնչություն չէ, մենք մտնում ենք, վերադառնում ենք մեր հոգին մեջ, որ միտքեն ավելի խոր է, միտքեն ավելի բարձր է, որ միտքը մի սահման գուկա եւ անգե հետո սորվելիք ոչ մի բան չունի, այդ միտքին գրնա աստել, բայց միտքը նրա չի գրնար աստել, ուրեմն այսպիսի դարօրինակ բան մնա, անոր համար բոլոր սարակյալի նամակները գարտակ եւ որ հոգի մասին գխոսի, Սարմանում եք, կսեք, որ Աստծո հոգիի մասին է խոսում, մարդու հոգիի մասին է խոսում, հստակ չէ, որովհետև իրապես մենք չենք գիտեր այդ խորության մեջ, այդ հոգու մեջ ինչ կա, որովհետև հավանաբար այդ հոգուն մեջը Աստված կա, Աստծո հոգին կա, եւ պետք է այդ հոգին կենթանացնե այդ հոգին, որոշ մարդիկ կսեմ, որ այդ հոգին արդեն այս աշխարի չէ, նույնիսկ Սավարգյանին,
Սեր հոգիները չի պատկանում այս աշխարհին։ Անոր համար մարդիկ չեն գնար գտնել հոգին ուր է։ Թերևս մենք թափանցենք ոգին ինչ է, անոր գրնանք հանդիպե։ Թերևս մարգարեանանք մեր աչքերը փացվին եւ այլն, թերևս ոգին գրնանք տեսնել։ Ինչպես որ Սավուը տեսավ Սամուել Մարգարեի ելքը եւ այլն, այդպիսի բաներ կարելի է, բայց հոգին կարելի չէ տեսնել։ Հոգին ոչ ոք կգնա տեսնել։ Դեսոության առարգա չէ անիկա։ Մեր մեջի եղած աստվածային բանը այն դեղն է, որ մեզ աստված կգնա հբիլ, այն դեղն է, որ կարելի է աստված մեր էության թափանցե եւ դարացե իր գործունեությունը։ Ուրեմն, նայեցեք, ցեր վերածնունդը մդրդության պատահած է այդ խորունգ միջուգին մեջ, այդ խորունգ գորիզին մեջ։ Եթե այդ չպատահիր, դեր Հիսուս սկսե, որ չի գնար մեկը մտնել Աստուծո արքայության մեջ։ Ուրեմն հոնդե աստված սկսի գենթանացնելու եւ Քրիստոսին վերապերյալ արժեքներ եւ շնորհքները դալու ծեր հոգին։ Բայց խնդիրը ինչ է, երեք շերցեզի պատմեցի, այդ մեր մեջն է, ներկա է, բայց ներկործելու համար պետք է գամաց-գամաց տարածվի մեր ոգին մեջ։ Մեր ոգին մեջ թափանցելը այնքան երկար գտեվե, որ մենք անիկա շատ հաճախ մարմինին մեջ չենք տեսնում անոր արդյունքները։ Սուրբերու բյանքին մեջ այդ թափանցումը ոգին մեջ, այսինքն ոգին ոգի մեջ աստելը ավելի արագ է, մերնելուց առաջ կպատահի անիկա, եւ մենք իրենց մարմինի մեջ տեսնում ենք այդ վերածնունդի արդյունքները։ Ուրեմն Սուրբ Հոգին մեր մեջ է, բայց ինչպես պիտի կործացենք անիկա, ավելի շիտակը ան մեզի ինչպես պիտի կործացը, գաղյալ է մեր ոգիի խմորման, թթ խմորման վիճակը ինչպես պիտի լա։ Այսինքն այդ աստվածային դարը, որ Սուրբ Հոգին է, ինչպես պիտի թթ խմորե մեր ոգին, մեր միտքը, մեր հիշողությունը, մեր մտային կարողությունը, մեր դաղանդները, մեր գամեցողությունը, ինչպես պիտի աստե, եւ մեր միտքը, մեր ոգին, ինչպես պիտի համակործակցի անոր հետ, մի տեսակ մեր բոլոր խնդիրը հոնդեղեն կսկսի։ Երբեմն ոգին այնքան հարմար գլա, որ կամ արքեք չլար այդ Սուրբ Հոգիի ընթացքին, մենք հրաշքներ ենք տեսնում։ Նույնիսկ բարձ մարդկանց կյանքին մեջ հրաշքներ ենք տեսնում։ Հավատքը մի տեսակ գճեղքե այդ արքերքը, այն արքերքը փարադում է մեր մեջը, որովհետև մեր մեջը Սուրբ Հոգին թիմատրող մի փանգ է։ Եվ այդ թիմատրող փանը շիտակե որ ըստ քրություններու մարմինն է, բայց մարմին ըսվածի Սուրբ Գիրքին մեջ, նոր դագարանին մեջ միս ու ոսկորեն չխոսիր մարմին ըսելով։ Մարմին ըսելով գխոսի այն գենթանությունը, որ թիմատրում է հոգիի շարժումներուն, այն իրականությունը, որ իր ուղղվածությունը ունի, հետևաբար հոգիի նուրբ աստեցություններուն բաց չէ, որովհետև մարմինը անմիջապես կսկսա իր սկայարանքներու կանչը, գիրքերը, ցանկությունները, բահանչները։ Մարմինը սկսում է անիկա անմիջապես, եւ ոգին շատ ավելի դեղյակ է եւ քիդագ է մարմինի բահանչներին, եւ նույնացած է ոգին մարմինի հետ, որովհետեւ մարմինի նաեւ ցևն է այդ ոգին, մարմինի ցևավորողն է,
Marmini sevavura energiyane kidagits. İnçamar mezme mege aitpes gılla mege darper gılla. İnçamar merpuçişten şadanume şadanume serkı gazmuvme angedo çe şadanum çe. Yete şadana aitpes tarunak mi pangılla. Paiski de aitpuçişleri urbidi genan. İnçpes gınan kitnal. Abuş piçişleri. Uğerçunin. İnçpes haryul haryul trilyon pıçıçları kovkovi gukan yev ays marmini gazmum hem. İnçpes sen haç olmalı ya. Ait vokine hedavapar vokin irşuçu hüsüme İnçpes vor sartı irvostayne hüsüm vokin irşuçu gıhüse ir marmine hedavapar anor meçi lamgı tapansı hokin çıga honda hokin astume vokin yev gareliye vor anor meçi çe uremen ais astetsutyunu uremen gıskısı yev or men gımıgırdıvink yev or men gımıgırdıvink mer havatkov yegeyso havatkov kristosi hoskov men veratsunun gıstanan aske gaskaz bidi çunenak այս կործը ցեր կործը չէ որ թուք հաճողի կամ սախողի քանայի կործն ալ չի ասիկա հաճողի կամ չի հաճողի այս կործը աստուծո կործն է այս կործը հասկացվելիք մի բան ալ չէ այսինքն չեք գնար ասել որ մգրդված ատենս գթողթողայի ուրեմն վերստին ծնայես մգրդված ատենս ես բամը չի հասկացել Երեխայի ոչ մի նշանակություն չունի մգրդության բահուն թուք այդ վերստին ծնունդին գարժանանակ աստված կսկսի ձեր հոգին մեջ ներ կործել չուրեն և հոգի են ծնունդ գարնեք թուք լմնցավ այնքանը լմնցավ Անգե այդո մեր կործը գսկսե։ Ինչպես այդ մեծ խոստումները, որ մեզի դրված է, այդ մեծ շնորհքները, որ մեզի դրված է, եւ մեր հոգին մեջն է։ Ինչպես անիգա պիտի արնենք, մեր ոգին պիտի փոխանցենք, եւ մեր ոգին ալ մեր մարմինին պիտի աստե։ Ուրեմն, ասոր համար ուրիշ մգրդութենեն գխոսի չէ սուրբ գիրքը չրից ծնվիլ հոգուց ծնվիլ մեկ հատ ևս կա հա ինչ է գրագից ծնվիլ գրագով մգրդվիլ ինչու գրագով մգրդվիլ ուրեմն գրագը որ սուրբ հոգին պիտի քա եւ պիտի իջնա այդ ոգին է որ պիտի վերափոխե Գրագը ոգին համար է։ Չուրը մարմինին համար է, որ մենք սրբվինք ատամական մեղքից եւ դարերի անեցքից եւ Քրիստոսի պատգանին։ Հոգին այն կործն է, որ գկատարվի մեր հոգին մեջ սուրբ հոգիի մգրդությամբ, որ չենք իմանում։ Իսկ գրագի մգրդությունը այդ հոգին Tebi mer vokiin tapvats surpoku astetsutyunne. Inchu grak vorode petke makre. Inchu grak vorbesi petke energiatsne. Inchu grak petke sırpatsne. Inchu grak vorovede graga michin darnemich. Hoki yev marmini michev. Գրագը հրեշտակներու գատարված նյութն է։ Մեր գոշտ գրագը չէ, բայց գրագը մի տեսակ այդ է։ Եվ նաև աստվածային փնության ցուցադրությունն է։ Սուրբ Գիրքը գսե մեր աստվածը լափող գրագ է։ Լափող գրագ է։ Ուրեմն մի տեսակ հոգին եկավ, սեր հոգին մեջ չեք գիտար։ Bir de çikitnak.
Մինչև Սերգյանքի վերջավորության, մերնելուց հետո էլ պիտի չգիտնակ, պիտի չգարուանակ թափանցել հոն։ Երբ որ հոն մտա զադենդ, միտք չգա այլևս։ Երբեմն ուրիշ գրոնքներու մեջ ասում են, չէ նիրվանա բուդայականները, որ կմտնես փամը, ուրեմն Քրիստոս, քրիստոնեական աստվածապանները, Սուրբ Դիոնիսիոսը զորունակ, ասում է անիկա աստվածային ան թափանցելիություն, ան կիդանելիություն, որ չես կրնար իմանալ, անիմանալի աստվածը, այսինքն մեր միտքը չէ շինված անոր մեջը մտնելու, հետևաբար չես կրնար իմանալ անիկա, միայն կրնաս իմանալ հոնդեն դուրս եկածը, աստված ինչպես դուրս գուկա իր անիմանալի վիճակեն, անիկա կրնաս իմանալ, եւ նույնն է մարդկային հոգիի համար, մենք մեր մարդկային հոգին չենք կրնար գիտնալ, ինչ որ դուրս գուկա միայն անիկա, թերևս ասիկա մարմինի օրինակով եթե դանք, թեև հիմա կգադարվի, բայց հին ժամանակներում եւ կամ նորմալ վիճակին մտածեցեք, ցեր ուղեղը հոն է, չէ՞, ցեր ուղեղի քոյությունը կրնակ իմանալ, որ կլսեք, կխոսեք, կմտածեք, եթե ուղեղ չունենայիք, չէի կրնար ունեն, ուրեմն ցեր ուղեղը չեք տեսնում, չեք կրնար թափանցել, եթե որոշ վիրահատություններ եւ այլն չլա, ոչ մի կորձիկ չունիք, որ դուք ցեր ուղեղի մեջ մտնեք եւ հոնդե ինչպես կարող եք դուք խոսելու, ինչպես կարող եք դուք մտածելու, այդ կորձոնները իմանալ կարելի չէ, կոց դուպ մունե, չէ, մարդկային մարմինի մեջ կոց դուպ մունե, հետեւաբար մարդկային ոգիի մեջ կոց դուպ մունե հոգին, որում մեջ իջնում է Սուրբ Հոգին եւ կսկսի տակցնելու անիկա, եւ այդ տակացումեն կսկսի ոգին տականալու, եւ կսկսի գրագի մակրակորձումը, գրագի մգրդությունը, երբեմն շատ արագ է պատահում անիկա, երբեմն դարիներով դևում է, հավանաբար երբ որ մենք մեռնենք եւ չգադարվի, պիտի շարունակե այդ գրագի կործը, անոր համար է Բողոս Հարակյալը գսեի, որ մերնիք ամենքս գրագից ինչ պիտի լանք, պիտի անցնին, որովհետև առանց այդ գրագից անցնելու մենք չենք կնար Աստուծո արքայության ներգայանալ, այսինքն ոգին ալ պետք է Աստուծո արքայության ներգայանալի դառնա, անոր համար պետք է Սուրբ Հոգու գրագով պետք է այրվի, պետք է մակրվի, գրագը պետք է նոր ծևդա մեր սկայարանքներուն, մեր մտածումներուն, մեր հիշողության, մեր շնորհներուն, պետք է նոր ծև մտա գրագը, եւ անիկա որքան ժամանակ պիտի առնե մեզ մեկ աղյալ է, հիմա մի քիչ ավելի կարողացա ես երեկվա նյութը ցեզի մատուցանել, այսինքն ես ցեզի իրապես չեմ գրնար սել, ոչալ ես ինձի գրնամ սել, թե այդ Սուրբ Հոգին գուկա եւ մեր ոգին մեջ կաշխատի, մենք ինչպես պիտի օգտագործվինք անգե, ալ ավելի նախած սերնությունը Սուրբ Հոգու սերտն է, այսինքն Սուրբ Հոգին գուկած սեր հիշողության մեջ, եւ հոնդե գուզե հոնդե վատ հիշատակները մակրել, բայց դուք հոնդե ներել չեք ուզեր, այսինքն Սուրբ Հոգին գուզե քեզը փրկել այդ հիշատակներից, գուզե նոր կյանք տալ քեզը, գուկա եւ լուսավորել գուզե քեզի, բայց քեզի այնքան թանկագին է, որ այդ հիշատակները թույլ չես տալիս, որ Աստված սպաղվի այդ հիշատակներով, գսես որ ով դե քեզ դվի սիրդս, բայց այդ հիշատակները ինձի թող, ես սամարտի կներեմ, սամարտի չեմ ներեր, սամարտի եթե դեսնեմ պիտի խեղդեմ, մյուսը ճակատեմ պիտի զարնեմ, բայց գիտես որ ես քեզ հավատում եմ,
Ուրեմն հոստե Սուրբ Հոգին ինչ պիտի անե? Ինչ պիտի անե? Պիտի սպասեմ ինչե որ մենք մեռնենք. Մեռնելը հետո ուրիշ մի գրակ պիտի երևի այդ Սուրբ Հոգին. Աղքատ Ղազարոսի արագին գտնված այս գրակի նման մի գրակ. Երբեմն մեր խիճը դանչող գրակի մի գրակ եւ պիտի սկսի շատ ուրիշ ձևով այրելու այս անգամ. Մենք պիտի դեսնենք, պիտի հասկնանք, որ այն բոլոր մեր թիմադրությունը Սուրբ Հոգու աստեցության, այնտեղ մենք պիտի հասկնանք, որ սխալ արել ենք. Որովհետև սիրելիներ, ոգին իրապես հանգիստ է մարմինին մեջ. Մարմինը ոգին ձևավորելու վայրն է։ Եթե այդ չգա, շատ դժվար է ոգին կազմակերպել, ոգին ձևավորել։ Մարմինով մենք ոգին կձևավորենք եւ նկարագիր կստանանք մարմինի մեջ։ Դեր Հիսուսին չի ասում, եւ որ կեսորը աշխատեցեք, որովհետեւ մի քիշեր գալիս է, ուր ոչ ոք կարող է աշխատել։ Ուրեմն մեր ոգին մի տեսակ ինչպես ասենք պիտի մատնվի այն վիճակին, որ մարմինի մեջ շատ հեշտ է անել, բայց հիմա շատ դժվար է անել։ Այսինքն Սուրբ Հոգու գրագը մեր մեջը կարող է հեշտորեն ունել անիգա մարմինի մեջ, ինչու, որովհետև մեզի գաստե, գասե որ այսպես է, եւ մենք կսկսենք մեր մարմինով ծևավորելու մեր ոգին արդեն։ Սուրբ Հոգիով անոր հետ կորձակցելով մեր ոգին ծևավորել։ Բանի պես է, մուրջ ունեք եւ սալ ունեք, եւ մեջնա մեդաղը կա, եւ զարնում եք։ Կարող եք, չէ՞ անոր ծևդալու։ Սալը քաշեցեք, դագեն, կսկսիք զարնելու։ Թերևս ծև գուտակ, բայց եթե Սալիմ վրա պիտի զանեք 10 անգամ եւ ցեւ պիտի ստանա, առանց սալի պետք է զարնեք 10,000 անգամ։ Անոր համար երբեմն սուրբերու հետ մահու այդպես հայտություններ կբադահի, չէ, կմեռնին նիեդեն քալիս բադմում են, եւ հոնդե անցնող ժամանակը, հոնդե իրենց հանդիպած չարչարանքը, նույնիսկ փրկված անձերին շատ զորավոր է, շատ դժվար է հոնդե աբաշխարությունը շարունակել, եթե կարելի է։ Չէ՞, այսինքն երբ որ Տեր Հիսուս կսե այլևս մարդ չգրնար կործել այդ գիշերի մեջ, ուրեմն մենք շատ լուրջի պետք է առնենք, եւ պետք չէ մենք մեզի խափենք, որ մենք կմեռնենք, հետո մեր յետևեն հոգյանքի ստանանում փող գցենք, մեզ համար հոգի ճաշտ կուտան, թժողքից տրախտ կերտանք մենք։ Այդ մի քիչ լավ ուսուցում չէ։ Դուք որ այս գիշեր եկել եք հոստը, սովորեցիք, որ մարմինին պետք ունիք դուք ոգին ծևավորելու համար։ Մարմինը սալն է, գաղապարն է, որ ոգին պիտի ծև ստանա։ Հոգին ծևավորողն է, բայց հոստե ոգին ալ գրավորական չէ։ Ոգին գորոշ է սալին, եւ հոգին ինչպես իր վրա պիտի ներկործե, որքան պիտի ներկործե։ Ոգին կարող է ասելու, որ 3 անգամ զար գիր, գփավ է։ Ասի դարի հետո 3 անգամ գզարնես, այսքան ծև գփավ է ինձ, այսքան գրակ գփավ է ինձ, ես ծևավորվել չեմ ուզում, ես այսքան եմ ուզում։ Հետևաբար մարմինի հետ հարաբերություններով ոգին այսպես սահմանափակ գլլա։ Անոր համար բոլոր սարեկները գսե, մարմինով մի քալեք, այլ ոգիով քալեցեք։ Որովհետև մարմինը ոգին ասում է, որ իմ ուզածներս սրա։ Ոգին ասում է ոգին, իմ ուզածներս արա։ Ոգին ուժ ունի, իշխանություն ունի,
երկուքին ցայնելսելու գամեցողությունը ոգին մեջն է որովհետև մեր գամեցողությունը մարդկային գամեցողությունն է հետևաբար անիգա գտնվի ոգին մեջ ուրեմն այդ մի տեսակ գարավարողն է մեր գամքը գարավարողն է մեր ոգին մեր ոգին եւ ոգինը պիտի որոշի թե որքան պիտի լսե ոգին ցայնը որքան պիտի լսե մարմինի ցայնը հիմա սիրելիներ եթե մենք լուրջ վարվում ենք այդ հարցին եթե նստենք թուղթ մադիտ քրիչ առնենք եւ սկսենք հաշվելու թե մենք որ դոգոսով մեր մարմնի ցայնն ենք լսում որ դոգոսով ոգին ցայնն ենք լսում այնադեմ պիտի զարմանանք Եվ հանգե հետո պիտի հասկնանք, որ ինչու համար սուրբ չենք մենք։ Ինչու համար սուրբ հոգին մեր մեջ կորձոն չէ։ Որովհետև մենք որոշում ենք, որ մեր ոգին սևավորվի մարմինի պահանջներին համաձայն, ոչ թե հոգիի պահանջներին համաձայն։ Ուրեմն ասիգա այնպիսի գետ մնա, որ պետք է հաշտվինք անոր հետ։ Որ մագարտակի մեջ ես մգրդու թենեն հետո թուն ես որոշելու ես ամ որոշելու անհունություն երկարի մեր արչեվը դեր Հիսուսավ ով որ ինձ հավատում է չի մեռնում որովհետև ով որ հավատում է ինձ արդեն անցել է մահվանից թեպի գյանք ոչ թե մեռնելուց հետո այլ այս գյանքի մեջ որովհետև անոր հոգին սկսել է ինչնելու կենթանանալու եւ թափանցելու հավիտենական ոգին մեջ այսինքն ինչ որ սկսավ դեր Հիսուս մեր մեջ պիտի շարունակե կատարելա կորսալ խնդիրը այդ է որ մենք որքան մասնակցություն մի դերենք մեր այդ կատարելա կորսման ինչ մի դը ըլլա մեր աշխատանքը բայց այդ ցույլ Ոքին միշտ գուզե հանցանքը հոգին վրա դալ։ Եմ միշտ գուզե մի արավոտ արթնալ եւ արդեն հոգին իր կորձ գդարածլա եւ ինքը արթնանա սուրբի բեսլա արդեն։ Մի հրաշ բադահի եւ ինքը հոգիով եւ խուրով մգրդվի։ Հիմա այդ փոլորը արդեն մեր դնդեսության դակ է։ Մեսի դրվել այդ։ Բայց մենք Սուրբ Հոգին չենք կարող խաբելու։ Ինչպես ոստե Նիկոդիմոսը քեիցիկ խոսքերով Հիսուսին չհամոզեց, որ եթե այս քեիցիկ խոսքերը ասեմ, աստծո արքայությանը կմտնեմ, չէ՞։ Հիսուսը ո՞ր չէ, այդպես չէ։ Պետք է վերստին ծնիլ, վերստին ծնվիլ։ Պետք է Աստծո հոգին իր կորձը սկսած ուլա քու հոգիիդ մեջ։ Անիգա թուն բիդի չասկնաս ինչպես բիդի ուլա, բայց հետո կամաց-կամաց անիգա իր ասլեցությունները ծույս բիդի դա։ Շատ լավ ձեզի հարցում մա։ Հիսուս խաչին վրա խաչված ադեն, աչին կտնվո ավազագին ըսավ, դուն այսօր ինձ հետ թրախտում պիտի լինիս ուրեմն ավազակը սուրբ հոգուց ծնվեց ինչ որ նիկոդիմոսին չի ասում գսե որ կասկածելի է 70 տարի աստծո ծառայել ես բայց կասկածելի է բայց ավազակին ասում է թուն այսօր ինձ հետ թրախտում ես լինելու ավազակը սուրբ հոգուց Աստծուց ծնվեց Ով գսե ծնվեց ցեր փաշրացնա Ով գսե չծնվեց Ով գսե մի փան չեմ գիտեր Ուրեմն եկեք մտածեն Եթե ավազակը այդ օրը նույնիսկ աստծո արքայությունն է մտնում կարելի է առանց աստծո ծնվելու մտնել ըստ Քրիստոսի
Ուրեմն Աստուծո ծնվեց ինքը։ Թուք եւ ես չեն գնար իմանալ անիկա։ Ավասակը գնար իմանալ, անալ չէր գնար իմանալ։ Որովհետեւ այդ ծննդի քորձը ինչսին կգադարվի այն խորության մեջ, որ մենք չենք գնար թափանցել։ Անիկա աստվածային հոգիի, մարդու հոգին հանդիպման կբադայի։ Բայց մենք գրնանք իմանալ արդյունքներից։ Հիմա ավազակը այդ աստվածային ծնունդի արդյունքները ցույց է տալիս։ Այո, որովհետև ինչ ասում, գիտեմ որ դու Քրիստոսն ես, Աստծո որդին ես, եւ գիտեմ որ վերստին մի դիքաս թակավորությամբդ եւ օրքաս ինձի հիշիր։ Հիմա այս խոսքը աշակերտները նույնիսկ կարող չէին ասել։ Հա՞։ Ինչպես կգնա ասել։ Երեք խոսեցանք, չէ՞, որ Հիսուս ես ով եմ ասավ, հարցուց եւ Պետրոսին չասավ՝ դու Քրիստոսն ես, Աստծո որդին։ Ինչ ասավ Հիսուս։ Անիգա սուրբոքին է, դու չես։ Մեջենը։ Եվ Պետրոսը փամը չիմացավ, որ Սուրբ Հոգին է։ Հետևաբար այս փոլորը ցույց տամ, որ մենք Սուրբ Հոգին քորձերը վայելում ենք, բայց չենք հասկանում։ Այսինքն ես ուր գլմնամ, ուր Սուրբ Հոգին կսկսի, չեմ գրնար ասել ես։ Հետևաբար մենք պետք է հրաժարենք այն բանեն, որ ես մի բան անում եմ, Աստված ուր է։ Երբ ունեմ Աստված ինձ օգոքնե, երբ անեմ Աստված չոքներ, մենք պիտի իմանանք, որ Աստուծո մեջ թուրս փախուս չկա։ Աստծո հոգին գաստե բոլոր արարածներուն եւ մարդկանց վրա, բայց չաբաշխարած, չմգրդված, Քրիստոսի հետ չմիացած անձին հոգին մեջ այն ներքորձությունը չսկսիր, ինչ որ քրիստոնյայի մեջ կսկսի։ Ուրեմն պետք է մենք ասենք, որ ավազակը կարողացավ այդ խոսքը ասել, ուրեմն իր մեջը փամը փոխվեցավ։ Փամը ըրավ ինքը, նույնիսկ ինքը չգիտեր, եւ ոնդեն Սուրբ Հոգին ծնուն տարավ, աստեց իր ոգին, իր հիշողությունը լուսավորեց։ Թերևս ինքը առաջին անգամ չէր, որ Քրիստոսին գլսեր։ Թերևս Հիսուսին հետևորդներից մեկն էր, որ հետո շեղեցավ քնած։ Թերևս ինչպես ասենք, ինքը միայն ավազակ չէր, մի քիչ ալ աստվածապան էր։ Հա՞։ Ինչպես որ դուք միայն դանդիգին չեք, մի քիչ ալ աստվածապան եք, չէ՞։ Գգարթակ Սուրբ Գիրքը Սաքսիր բազանին քարոզներին գուկա կես աստվածապան դառնա կարթա։ Չէ։ Տերևս ավազակն էլ այդպես էր։ Հետևաբար մենք սև եւ ջերմակս ասում ենք, բայց տերևս այդ ավազակը ավազակություն ած ադենը հոնդը իր աստուծուին հետ կխոսեր։ Այսինքն մեկը մարդ կմերցնել սելով աստուծուց հրաժարածը սել չէ այդ։ Մեկը քողություն գնա, մեկ մյուսը սուտ կխոսի, մեղկեր մրցեցնելու վեճ ունին։ Փոլոր մեղկեր մեղկեն։ Բայց մեր հոգին մեջ Աստծո հետ մենք զրույց կունենանք։ Հետևաբար այդ զրույցներու ընթացքին, այդ խաչի վրա այնպիսի արդյունք վերածվեցավ, որ հոնդերեն Սուրբ Հոգին ծնունդ տվավ այդ ավազակին։ Եվ Հիսուս տեսավ անիկա։ Հիսուսան ինքը բարձավես կսեր, որ վերստին կալուստին հիշիր ինձը, այսինքն 2000 տարի հետո, հիշիր ինձը, մի մորնար ինձը։ Եվ Հիսուս նայում է խաչին վրա, մարդը չի գիտեր, բայց Հիսուս գիտեր, որ անիկան վերստին զնել արդեն։ Նիկոդեմոսին չէ ասում, որ թուն տրախտի արժանի ես, որովհետև 60 տարի ասվածապանության վարդապետ դարձել ես։ Իր հոգի նայած ադենը չես ասում Հիսուս այդ։ Բայց ավազակին նայած ադենը տեսնում է, որ Սուրբ Հոգին հոնդե աշխատում է,
այդ մարդու հոգին նոր ծնունդ տալով եւ այնպիսի զորավոր աստեցությամբ այդ մարդուն հիշողությունը խելքը լուսավորելով եւ անոր լեզուն մակրակորձելով որպեսզի անոր աստծո որդի լալու հայտարարը ուրեմն դեր Հիսուս սկսեց որ ինձ ես ընելի կորցունեմ արդեն դու տրախտի արժանի դարձել ես այնպիսի շարժումը ըրել ես որ լմունցերը կորցը Panga che ay atmes araspelga mezin Alexandre ye or kravelu gskisi Anguryonguka ay sorvan Ankara Honda-i pnagichnere haydararelen vor meng voch megu het chen kırvil ov guze mer khaka arnel meng tran trereng tunjuykma ov guka g khage ay tunjuykı mer khaka nıradırla Ուրեմն շատ մարդիկ ու կան իմ աստուններ ու կան, բայց ոչ մեկը չի գնար աչողել։ Այդ թնջույգը քաղել։ Մեծն Ալեքսանդր ու կան, ասեմ որ պետք չունես քո փանակներուդ քաղե այդ թնջույգը քու գդկլա։ Լավ գսե Ալեքսանդրը սուրգը քաշը գզարնը գլուծվի։ Թնջույգը գլուծվի։ Հիմա երբեմն մենք մեր հավատքով այդ թունջույկները գրնանք լուծել գրաբես մեկ հարվածով ոչ շատ տարիներ սպասելով ոչ շատ մեծ աշխատանք տանելով մի խորունկ նվիրում մի խորունկ այրում բայց անիկա մենք չենք գնար որոշել ով դեր ես 3 ժամ լացի ուրեմն լավ էր իմինս թուն պետք է փամ մնես ինձ մենք չենք գնար որոշել անիկա Հիսուս նայեցավ ավազակին եւ ասավ Տուն այսօր ինձ այդ տրախտում մի դրված։ Նայեցավ հարյուրաբեդին, ասավ որ այսօր ես հավատք չեմ տեսած Հրիաստանի մեջ։ Նայեցավ մի երդասարդին եւ սիրեց անիկա, եւ որ ասավ որ ես մանկությունից վեր կբռնեմ այս օրենքները։ Այդ հոգի արժևորումը Աստված է անում։ Այսինքն Մենք ալ մգրդված ենք Սուրբ Հոգու աստեցության դագենք, բայց Աստված նայում է մեզի եւ մեր ոգի որակը տեսնում է։ Տրախտում արժանի է թե ոչ։ Այնպես որ մգրդությունը չրից եւ հոգուց ծնվելը մեր փրկությունը չաբահով էր ինքնին։ Եվ որ մեր ոգին հանցնվի այդ ծնունդին եւ ինքնալ իր գարքին Զնունդ արնե գրագից եւ անգե հետո անիկա պատրաստ կլինի հարություն արնել Ուրեմն այդ գրագը որ պիտի ծևավորեմ եսի սիրելիներ սիրո մի դեսակն է Մենք գրագը գոշտ ըլալով կմտածենք բայց աստուծո սերը գրագի պես է բայց Լապոլ գրագը եթե լապելիկ մի փանգա բայց աստուծո գրագը քնքուշ սերն է այնպիսի սեր որ եթե մեկ անգամ հոտոտենք արդեն ուրիշ մի ոչ մի բան չենք ուզում այդ սերը աստվածային գրագն է եւ շատ կթյուրացնե մեր ոգին վերագազմավորման որովհետեւ սեր գա Ինչու համար մարդիկ ընտանավես տարիներով գրոնքով գսպաղվին եւ չեն ցեվավորվի, որովհետեւ սիրով չեն անում անիկա, վախով են անում։ Կամեցությամբ են անում մարդկային։ Օրենքներուն հնազանդելու մեկ ճիկով են անում անիկա։ Բայց վերել Սուրբ Հոգին եկած սերն է։ Եթե մենք հանցնվենք այդ սիրո, շատ հեշտ է ըլլա մեր ոգին ծևավորումը մեր ոգին հանցնվելը որովհետև մենք ինչ որ գսիրենք սիրահոժար կհանցնվենք դժվար չէ մեզի համար մեր սիրած բաներով սպալվին այդպես չէ ուրեմն դժվար է մեզի համար աղոթել եւ որ անիկա հրաման մնա մեզի համար բայց կնան կդարել Նիկոդիմոսը կդարեց չէ
Tijvar emezi hamar sur kirkeri gartal usumna sire şadan kan merkunu guka. Pais martka inci kov gareli ya önelani gai. İnçpes ol martik ankir gısor vin irenç sur kırıtyun nere. Հիմա չէ, բայց մենք գիտենք միջնատարերուն ամբողջ ավետարան, նոր դագարան անկիր գիծո վարդապետներ ունեին մենք։ Ամբողջ սամոսները անկիր գիտեին, ոյև է վանականը, որովհետև ամեն օր ասում էին անիկա, իստիպված, 7 ժամերկության մեջ ասում էին, մարդկային ճիքով կարելի է այս բաները ունել, բայց այս բաները չեն ապահովել մեր հոգիի աստվածավայել ձևավորման, որովհետև պետք է այդ վերեն եկած աստվածային գրագով, որ սերը, ինչն էլ պետք է ձևավորել, անոր փափակը կատարել, անիկա սեն։ Այսինքն, երբ որ այդ կկատարվի, այնադեն աղոթել դժվար չէ մեզի համար, Աստծո խոսքը կարդալ, անկիրանալ, դժվար չէ մեզի համար։ Եթե այդ սերը գա, մեզ համար թշնամին սիրել և ներել դժվար չէ, թշնամին ներել ինձ համար դժվար է, թշնամիի համար աղոթել մարդուն համար, մարմինի համար դժվար է, բայց այն սիրո համար դժվար չէ, և որ ես հանձնվում եմ այդ սիրո, անգետո ուրիշ մի աչքով դիտում եմ ամեն ինչ, որ դժվար է, բայց այլևս ինձ համար դժվար չէ, որովհետև ոչ թե ես, այլ Աստված, Հիսուս Քրիստոս, Սուրբ Հոգին գործե իմ մեջս։ Ուրեմն անոր համար մենք հրաման ունենք, ով որ կհպարտանա, թող դիրոջ մով հպարտանա, որովհետև այդ գործը դիրոջ գործն է մեր մեջը։ Պարզապես մենք արդոնում ենք, պարզապես արդոնում ենք, որ ան թափանցի մեր հոգի են ներս։ Անոր համար որ յոթ եկեղեցիներուն և որ դեր Հիսուս կսկսի քննադատելու, հոնդե Եփեսոս եկեղեցին գսե, առաջին սերդ մորցար, լավ ես աշխատում, բայց քեզ հետ մի խնդիր ունիմ, առաջին սերդ մորացար։ Անոր համար հիշիր, թե ինչպես հավատքի եկար։ Դուք ամենքդ պիտի իմանաք, չէ, այդ հավատքի գալու պրոցեսը շատ անուշ է, մի հատուկ սերն է, այդ Սուրբ Հոգու աստեցություն է, գուքը Սեր Հոգին մեջ և կսկսի կամաց, և դուք առաջին անգամ է, որ կսկաք այդ, և կսեք, որ շատ անուշ է, շատ անուշ է։ Բայց հետո, եթե մենք չշարունակենք այդ հանցնումին, այդ գրագին, հաճելի չլար։ Նայեցեք, հինգ դագարանի մեջ զոհեր գային, կմորթվեին, արյունը կթափվեր, արյունը կսրսկվեր դաջարի վարակույրին, բայց չէր պավեր։ Ինչ պետք է անեին, պիտի արնվեին, փայտի վրա պիտի թրվեին, գրագի մեջ ինչ պետք է լար, պիտի այրվեր, փոլորովին, փոլորովին, մինչև մոխիր թարնա, մինչև ծուխ թարնա ինքը, այսինքն Աստուծո մատուցվելու այդ մագարտակը։ Հետևաբար Աստված ուզե, որ մենք մեր մարմինները, մեր հոգին այդպես զոհաբերենք իրեն, պետք է ինքը բոլորովին իր սիրո մեջը առնե մեզը։ Այս մարդկային ճիքով չէ, այսինքն մենք չենք կնարսել, որ այո, ես հիմա շատ պիտի սիրեմ Աստված, ամենեն շատ ես իմ մարդկային ուժովս կրնամ սիրել, բայց Աստվածային սերը արդեն եկել է, մտել է իմ հոգիս ներս, և հիմա գուզե ավելի վար իջնալ, ավելի ոգին և մարմինին թափանցել, և ինձի ձևավորել։ Եվ դեր Հիսուս գսե, որ Հովանես 14-ին, եթե մեկը ինձի գսիրե, հայրը սալ անիկա պիտի սիրե։ Եվ մենք անոր մեջը պիտի քանք և փնագություն պիտի հաստատենք, հայրս և ես։ Ուրեմն հոստը
ակնկալվածը ինչ է, ոգին պետք է իր մարդկային սերը պիտի ուղե թեպի Աստված, թեպի Քրիստոս։ Մենք մեր բոլոր ուժով պիտի ունենք անիկա, անիկա չի հաջող իր արգավ, բայց մի բան կհաջողի, Քրիստոսի և հոր Սուրբ Հոգու հետ միասին մեր մեջը փնագելուն կհաջողի, որովհետև սերը կքաշե սերը։ Գիտեք մոտորը ինչպես աշխատում, նախ պետք անոր մի գազ պետք է տալ, կպավե, այդ գազից հետո բենզինը աշխացում է, բայց հետա այդ գազը չգա, չաշխատեր, չեն, բենզինը հոն է, բայց մոտորը չէ աշխատում, առանց այդ գազին, ուրեմն այդ գազը մեր մարդկային ճիկն է, մեր մարդկային սերն է, որ միայն այնքան գրնա արգայցվի, բայց անիկա կպավե, որ մեր մեջը գտնվող բենզինը մեր հոգին մեջ, որ իջերը արդեն Սուրբ Հոգին, փրնգեցնելու։ Հետևաբար ստիպված ենք մենք մեր մեջը թեպի Աստված ուղված մեծ մարդկային գրակ ստեղծել։ Նա մենք մեր հարույգը վարենք, անգերդ Աստված պիտի իջնա, ինքը քորձ պիտի կատարե, ինչպես որ Եղիա մարգարեն գրնար միայն զոհը պատրաստել, գրնար միայն փայտերը թիզել և գրնար միայն աղոթել, բայց գրագը ուրդերից եկավ, երկինքից եկավ, անիկա մարգարեն չէր գրնար, գրագը մարգարեն չիչեցուց, Աստված չիչեցուց, մարգարեի աղոթքին, մարգարեին մարդկային ճիքին փոխարեն։ Հետևաբար սիրելիներ, եկեք մենք արթնանանք և հարցնենք մեզի, թե մենք ինչ ենք անում Սուրբ Հոգու այդ գրագը մեր մեջը քաշելու համար, ունենալու համար, կորձատրելու համար։ Հավական խորուն քաղնիկներ մենք ունեցանք, եթե այս բաները գիրարենք, մենք արդեն մեծ փոփոխություններ տեղի ունենա մեր մեջը, բայց արդեն բոլոր հարցնալ այդ է, չէ, խոսքերու և արարքներու հագասությունը, ուսել, լսել, խոսիլ, հավադալ նույնիսկ շատ հեշտ է, բայց կադարել դժվար է, և Աստված նաև կող չէ նույնիսկ մեր ամենեն լավ կորձին, ինքը գուզե ընել այդ կորձերը մեր մեջը։ Երբեմն Աստված մեզ անզոր գցքե, անջարակ գթողու, որպես մենք հասկնանք, որ ինչպես դերը գսե առանց ինձի ոչ մի բան չեք կարող անել, բայց մինչև որ մենք փորձենք, կարող չենք անիկա լավ հասկանալ։ Ուրեմն դերը օրհնեցես Սուրբ Հոգիով օծը, իր օծումը հասկանալու, օգտագործելու ուժ և շնորհ տա, այդ Սուրբ Հոգու սիրո և գրագի հետ հաղորդակից դառնալու ցանկությունը տնեցեր մեջը, և դուք շիտակ պատասխանեք անոր, ճիշտ պատասխանեք, ճիշտ ժամանակին, և անիգյալ պետ եղած փոփոխությունը կատարե սեր մեջը, երբ որ դագավին կեսոր է, և որ դագավին դուք կարող եք աշխատելու։ Ուրեմն Տեր Հիսուս գիշերը այս խորհուրդը հայտնեց Նիկոդիմոսին, սեզյալ գիշերով հայտնվեցավ այս խորհուրդը, այնպես որ Նիկոդիմոսի ինչ ուրավ չեն գիտեր, բայց գիտենք, որ հետևեց Քրիստոսին, Քրիստոսի աշակերտներն մեկը եղավ, և ինքը հասկացավ ի վերջո, թե Հիսուս ինչ ասել կուզե։ Ուրեմն այս գիշեր բարի գիշեր է, մենք հիմա գիտենք, որ Սուրբ Հոգին մեր մեջն է, հիմա մենք պետք է անոր մեջը լինենք, անգթվի մեզի պետք է անոր երկարող ցերքը փռնենք, որպես մեր խնդիրներից դուրս գանք։